Իստերիկը դու ես էիս։ Գլեմ ենց տեկը թաղեմ կեզա։ Իստ իստերիկը դու ես։ Կամ ներս մտեք, կամ դուրս գնացեք։ Ով իմ էր հումազին կպավ կոգորդը կդրել։ Արունը տեղում կխմ։ Ով ուզում ալ։ Ճանակը խփում էր կողը, սրիչը վերցնում ձեռը, երկակները շարում դռան դեմը, գնացիր երեխեքին հետը տարար քեզ սպանելու։ Բայց հոնման մոր արժի պա, էլ։ Հոնման կանգան արժի պա։ Ես նման մարդ հետ չեմ ալի։ Թույն են սրսկում երեխաներին։ Պաուլիս միջով թանգ մռելը փրթելու։ Ինչից ու ինչի համար Նատելայի հրաժարականը այսօր երեկոյան կիսաբաց լուսամուտներ, բայց չթողնեք հայկական հեռուստատեսության Team 1 Talk Show-ն ATV-ի եթերում։